Պետք է Ռուսաստանին հետ լավ լինեն, որ կարողանան ուղարկեն այնտեղից էլ։ Պետք է Ռուսաստանի հետ լավ լինեն, որ այնտեղից այն մարդիկ միշտ էլ օգնել են։ Սխալ ասել Փաշինյանը, ասում է, էլ պետք է բան ընկերություն չանեն, բան չտան, ինքը ապրանք չի տալու նրանց։ Ոնց կլինի, թուրքի վախտը կռիվ է 15 թվին։ Ռուսաստանն էլ մեզ փրկեց։ Իսրայել օրին էլ ճամපին մեռավ։ Գնաց որ զորքը եկա, մարդիկ եկան։ Ճամպին մեռավ Իսրայել օրին։ Շնորհքով ղեկավարապետ, որ հաշվի։ Զարգացած երկիր չենք, որ տնտեսությունը զարգացած, որ դիմանա, առանց գազի չի լինի, դու Գերմանիան չես, որ շառնես, արևային էներգիա սարքես, բան անես, քամի մամի բռնես, տոկ սարքես։ Ռուսաստանի հետ եթե հարց ունես, ուրեմն Եվրոպայից պետք է հրաժարվես։ Այստեղ նույնիսկ 2 միլիոն հայ բնակիչ ունենք այնտեղ, հենց Ռուսաստանում։ Մենք դրա մասին պետք է մտածենք, որ կարող է վաղը նրանց խնդիրն էլ բարդանա։ Սա փչանում է, մեր կյանքն էլ է փչանում, ոչ մի բան էլ է, էս իրավարի չի էլի, ոնց ասել։ Հիմա եթե գազն էլ չկարողանանք ստանալ, ո՞նց ենք ապրելու։ Փետ ենք վառել էլի, դուրս ենք ալել մի տեղ, ճաշը մաշը տանենք։ Եթե փետը կարող չենք քոլիցը պիրենք որ վառենք, պետք է փեչ բանը տանենք քոլը։ Պղինձա, փեչա, ձեթա, մեթա վերնենք, տանենք, այդի սարքենք, իրենք տան։ Էդի սխալ է, էն ալ Լարսում տես ինչ ա կատարում, ոչ մի բան չեն թողում մեթ Ռուսաստան։ Հիմա ո՞նց ա բա հարթվելու։ Ես շատ եմ, ոնց հարթվելու, որ ռուսի հետ հարթվել ես, էն էլ չի թողում։ Էն անաղդի տեղ էս վարորդա ֆուրի, ստեից ստիգերս ատանը Վրաստան թափեմ, ընդեից գինի ա բարձեմ, որ գինի վրացականա թողեն։ Մեր ոչ մի ապրանք էլ չեն, հեսա ժողովրդին չեն անելու։ Հեսա ծիրանն ա ասնում, էտա գիլասն ա, հազար զրթու պրտկա, ժողովուրդն է դույսին են։ Է պունկտերը հեսա հավող չեն մտել, սա Արազյան դաշտը բաղ ա։ Պունկտը մտել ինչ անի, որ չի կարեմ ռեալիզացիա։ Դե ասեմ եմ, դե մի նաղդի վիճակը վատ ա, չեն թողում Հայաստանից ապրանք դուրս գա դեպի Ռուսաստան։ Մենք ենք արել, ինքն արել, ինքն ա գնացել բանակցություն, ժողովրդի կարծիքը հարցրել են։ Չէ, մի քանի մարդիկ ասել են, մենք ինչպես ուզում ենք, այնպես էլ անում են։ Ինչպես սկսել են, թող այնպես էլ գնան վերջացնեն։ Չէ, ձեր Ես ասում, կարծիքով իմ կարծիքով Ռուսաստանից բոլորը ապրանք պետք են։ Ռուսաստանն էլ ա պետք, Ամերիկան էլ ա պետք, Ֆրանսիան էլ ա պետք։ Այ հակառուսական տրամադրություն է տիրում, արդեն դուք էլ մի քիչ Չէ, չէ, ասեցիք։ չէ, հակառուսական նայ մարդ ոնց կլի հենց պետք է ամեքի հետ է բարեկամություն անենք, այդ էր ցավը տանեն։ Մեր ամբողջ գյուղատնտեսությունը իրանց հետ ա կախված։ Եվ ընդեից էլ քիչ ապրանք չենք մենք բերել։ Էդ էլ ասեմ։ Պետք է մի բան մտածեն։ Դե Եվրոպան, հա, հասկացանք, Եվրոպա, Եվրոպա, բայց ինձ ասեն խոսք, օրինակ իմ մոմենտը ես չեմ բանանում, հասկանում Եվրոպան ինչ։ Բայց դե կարամ սենց մի բան ասեմ մեր կառավարությանը, որ շատ սխալ են անում, որ Ռուսաստանից ուզում են անջատվեն, պետք է բարեկամությունը միշտ պաշտպանվի։ Հա, որովհետև դարերով եկած բարեկամություն ենք արել վերջը։ Առանց նրանց, ինձ թվում է, շատ դժվար կլի։ Մեր հայ ազգի համար էլ դժվար կլի, որ Եվրոպայի հետ։ Դե թող անեն, նրանց հետ է բարեկամություն անեն, նրանց հետ էլ բարեկամություն։